Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ։ Ուր ենք այսպես արագ սլանում։ Սլանում ենք նկարիչների միության նախագահի տուն։ Սուրեն Սաֆարի։ Այո, Սուրեն Սաֆարյանն է մեզ այսօր սպասում։ Վստահ եմ, հետաքրքիր հաղորդում եմ ես սպասում։ Այո, գնանք բացահայտենք ինչպես է նկարիչների միության նախագահը։ Նորանշանակ նախագահ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիք, չէին սպասում հարթում, իհարկե դուք մեզ սպասում եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել։ Կարելի է։ Խնդրեմ, ամեցեք։ Սուրեն Սաֆար, նկարիչների միության նախագահ, նորընտիր, չէ՞ կարելի ասել։ Կարելի է, դեռ մի տարին չի լրացել։ Ահա, եւ նախ եւ առաջ վստահաբար հիմա բոլորին հետաքրում է Սաֆար ազգանունը, հա, Սուրեն Սաֆար։ Որտեղից է ծագումը։ Ուրեմն Սաֆար չի իմ ազգանունը, այլ Սաֆարյան է։ Սաֆար դա կեղծանունն է, որը դեռևս իմ պապին են ասել, Սուրեն Սարգսի Սաֆարյանին։ Հորս են էլի տես դիմել, ինձ էլ նույն ձևի շղթայով գալիս է։ Ոչ միտեղ Սաֆարյան չկա, Սուրեն Սաֆարյան, Սաֆար, Սաֆարյան։ Ես ուղղակի գրում եմ Սուրեն Սաֆար, դե որպես նկարների այդ կեղծանման ձևը։ Հասկալի, հասկանալի։ Եվ սա հայտնի շենք է։ Այո, նկարիչների, չէ, այստեղ։ Սա նկարիչների շենքն է, հայտնի, կարող եմ հասցնել ասել, Կևյան 24-ն է, որը խորթային ժամանակաշրջանում պատմություն ունի, որովհետև մեր պապերը, տենց ասեմ, որովհետև մի ընտանիք նման ենք ապրել այս շենքում, երբ որ հայրենական պատերազմից վերադարձել են արդեն, ընկերներով, նկարիչներով, քանդակագործներով դիմել են պետությանը, որպեսզի հատկացնեն իրենց շենք ստեղծագործելու եւ ապրելու համար, եւ 58 թվականին այս շենքը արդեն կառուցվել է եւ բոլորը եկել են եւ ստեղ ստեղծագործել են։ Այստեղ այս շենքում այստեղ եղել են նաև արվեստանոցներ, թե միայն բնակվելու տարածք է։ Ուրեմն եղել է մի սենյակ արվեստանոց, մի սենյակը ապրելու համար։ Առաջի հարկերը եղել են քանդակագործների արվեստանոց տները, վերևի հարկերը արդեն նկարիչների։ Ինչ եք կարծում, դա ճիշտ որոշում էր այդքան ստեղծագործող մի շենքի մեջ։ Այո, այո, կյանքը ցույց տվեց եւ փորձը ցույց տվեց, որ շատ ճիշտ էր, որովհետեւ ես ճիշտ եմ, մեր սերունդը մի քիչ հասցրեց վայելել այդ սերունդին, ցավոք շատերը արդեն մեզ հետ չեն, բայց այս շենքում, այս բակում տեղի էին ունենում գերուխումներ, սեղաններ էր դրվում, բոլորը մի ընտանիքի պես տոնում էին տոները, նոր տարին նույնիսկ տատս կամ հայրս բանվոր պատմում էին, ասում է մի բանից շքամուտքից սկսում էին, շնորհավորելով գալիս, մինչև վերջում արդեն մի հոգու տանը հավաքվում եւ սկսում էինք տոնել, ասենք նոր տարին։ Իսկ մրցակցություն կար։ Մրցակցություն պարզե որ պետք է լիներ, չէր կարող չլիներ, որովհետեւ ամեն մեկը անհատականություն էր այս շենքում, Գրիգոր Խանջյան, Սարգիս Մուրադյան, ձեր մուտքում ով է ապրել։ Մեր մուտքում Սարգիս Բաղդասարյան քանդակագործ, Գրիգոր Խանջյան, Պարսամյան, Աբրահամյան։ Փաստորեն դուք այլ ճանապարհ չունեիք գնալու, ասենք բժշկական, բժիշկ դառնայեք կամ չգիտեմ, դե ցույց տվեց կյանքը, որ այո, եթե ձեր շուկամուտքում բժիշկ ապրեր, միգուցե բժիշկ դառնայեք։ Մի պահ կար, որ ուզում էի թատերական, հորս գծով, ռեժիսոր, բայց հետո գեղանկարչությունը հաղթեց եւ գնացի Գեղարվեստի ակադեմիա։ Լավ, եւ բայց ինձ հասկանալի է, որ այս բնականը չի պահպանի այն տեսքը, որը ունեցել է, եւ վերջես է, հա, ոնց որ թե վերանորոգվի եւ ձևափոխվի։ Մի տարի առաջ վերանորոգեցինք։ Այս մի սենյակը, այ ոնց որ ասում են, պապիս արվեստանոցն է եղել, մնացածը արդեն բնակելի էր, շատ բան չի ձևափոխվել, դռներ կային, այդ դռներն ենք հանել, մի քիչ ավելի մեծացրել սենյակը ստանալու համար։ Այո։ Իսկ դուք ունեք արվեստանոց առանձին առաջին հարկում կամ տանիքում։ Այս շենքում ոչ չունեմ, ուրիշ տեղի արվեստանոցը իմ պապի արվեստանոցն է։
Լավ, մեր հաղորդումը տան իրերի մասին է եւ այն ամենի ինչ ձեզ շրջապատում է, կարող ենք սկսել հենց այս անկյունից, լավ։ Կընտրեմ, սա Գրիգոր Աղասյան, նկարիչ, մեր հայ անվանի նկարիչներից, Գեղարվեստի ակադեմիայի երկար տարիների դասախոս, իմ ուսուցիչ, իր աշխատանքն է, իր կողմից նվեր է։ Այս գրքերը, կատալոգները ստացել եմ նվեր, մենք վերջերս իրականացրեցինք միջազգային պլեներ Սանկտ Պետերբուրգի Ռեպինի ակադեմիայի և պետական համալսարանի դասախոսներին էինք հյուրընկալել և մեր կողմից էլ մեր դասախոսներն էին Գեղարվեստի ակադեմիայի և Փանոս Թերլեմեզյանի քոլեջի։ Եվ շորժայում իրականացրեցինք պլեներ, շատ հետաքրքիր անցավ միջոցառումը և իրենց կողմից իրենց կատալոգներն են շատ հետաքրքիր հեղինակներ են։ Շատ լավ, դուք ընտրվեցիք նկարիչների միության նախագահ և դա մեծ պարտականությունը և պարտավորվածություններ կարելի ասել։ Մեր երկրում նկարիչները լավ են ապրում։ Մեր երկրում և առհասարակ աշխարհում նկարիչները ապրում են դժվար, չի կարելի ասել, որ բոլորը ապրում են շատ լավ։ Կան նկարիչներ, որ այո, հաջողակ են և հասնում են բարձունքների, բայց ամեն երկրում էլ կա այդ դժվարությունը։ Լավ, մեծամասամբ մեր երկրի նկարիչներ, որովհետև դե եթե կենցաղային պայմանները բնակության վատ են, վստահաբար նկարիչը դժվարությամբ է վաճառելու իր նկարը, չէ՞։ Այդ երկրներում լավ գործերը գնում են դուրս, որովհետև հաստատ այսպես դրսից են գնում, հա, այստեղի նկարները։ Շատ դերում, այո, մեծամասամբ գնումը լինում է արտերկրից։ Այդ դեպքում նկարիչների միության դերը նկարիչների համար, եւ ես անընդհատ լսում եմ, որ դժգոհություններ, մի խոսքով հարց չէ, ինչպես օրինակ թատերական գործիչների միությունում, նույնպես նաեւ նկարիչների միությունում, ի՞նչ է տեղի ունենում, ինչից են դժգոհ, ինչի դեմ կամում դեմ են պայքարում նկարիչները։ Նկարիչները արդյոք դժվար չէ ղեկավարել մի այդպիսի կառույց, որտեղ վառ անհատականություններ են և կարելի ասել նույնիսկ սովորականից ավելի բուռն և էմոցիոնալ։ Նախ ասեմ, եթե մի բան սիրում ես, արդեն դժվարությունը երկրորդ պլան է անցնում, որովհետև դու քո սիրած աշխատանքով ես զբաղվում և այդ դժվարությունները հաղթահարելը արդեն հետաքրքիր է լինում քեզ համար, իսկ դժգոհություն պարզ է, որ պետք է լինի, որովհետև ես բազմիցս նշել եմ, հիմա էլ կարող եմ նշել, որ ազատ նկարիչ հասկացողությունը պետք չէ խառնել անտեսված նկարչի հետ, որովհետև ուրիշ բան է, երբ որ նկարիչը ազատ է, իսկ ուրիշ բան է, երբ որ նա ուղղակի անտեսված է։ Կարող եմ ասել, որ վերջի շրջանում փոփոխություններ կան և նույն մեր նկարիչների միությունում շատ բան է փոխվել։ Բացի ձեր աշխատասենյակից, ես մի երկու ամիս առաջ ձեր աշխատասենյակում ինձ մոտ այնպիսի տպարություն էր, որ նախնադարում է։ Այո, ցավոք սրտի դեր այդ հատվածը վերանորոգված չէ, բայց մենք արդեն մոտ ապագայում, մինչև տարեվերջ արդեն հույսով եմ կավարտենք։ Եվ ինձ այդ արտասահմանից հյուր կար, դուրս գալուց ասեց, ես ինչ է այսպես, ասեցի դե իմ այսպես է, օրիգինալ լինելու։ Ասեմ, որ իմ պապի կառավարման շրջանից ոչ մի բան չի փոխվել, մի քանի բան է փոխվել, այդ սեղանի վրա համակարգիչ բան է ավելացել ուղղակի։ Լավ, անադառնանք այս իրերին, հա, մենք դեռ խոսենք խնդիրներից, նկարիչների միության և ընդհանրապես նկարիչների այս գործերն են։ Ուրեմն, սա Չինաստանից է, շատ լավ ընկեր ունեի, վրացի, Ալեքսանդր Գելաշվիլի, ցավոք սրտի նա մահացավ այս տարի, քանդակագործ էր, շատ հետաքրքիր, Չինաստանում էր բնակվում, ես իր հետ 2008 թվականին ծանոթացա և սա իր կողմից նվեր էր, Չինաստանից հետս բերեցի։ Բարև, ապագա նկարիչ։ Տեսնենք։ Նկարում ես։ Նկարում ես, Միքայել։ Չէ։ Չէ։ Իսկ նկարիչները։ Ամաչեց, բայց ամաչեց, բայց նկարում եք, քիչ անց ցույց կտամ։ Կինս էլ աննան։ Ահա։ Վստահ եմ արվեստի բնակավարիչ չէ։ Ոչ։
պետք է հասնել արվեստի բնագավառից, արվեստաբան է։ Ահա, այո, հաստատ ձեր ամենալուրջ քննադատը, հա։ Այո, ինքն է։ Բարձր եւ Գեղարվեստի ակադեմիայում եք ծանոթացել։ Սովորելու տարին։ Միշտ այս մասնագիտությունը կարծես գնալով արդեն անհետանում է Հայաստանում, չէ՞, որովհետեւ օրինակ ես 2-3 թատերագետ գիտեմ, արվեստաբան շատ ավելի քիչ։ Ինչ է տեղ ունեմ, ինչու է այսպես։ Արվեստա, ա, իրենք հարցը տալիս են։ Խնդրեմ, պատասխան։ Կարո՞ղ եք պատասխանել։ Արվեստաբանները, այո, արվեստաբանները մի քիչ ուղակի пассивությունա հիմա զգացվում, ինձ թվում է դա էլ կշտկվի, քանի որ հարթակներն են պակասում արվեստաբանների համար դրսևորվելու։ Ամբողջ էլեկտրոնային է դառնում եւ արդեն ամեն մեկը իր դիրույթում անում է իր գործը։ Չէ, ես օրինակ, եթե լինեին ամսագրեր, եթե լինեին, չգիտեմ, թերթեր, բան որտեղ որ կանրադառնային հենց մշակութային, բան, այդ ժամանակ արդեն արվեստաբաններն էլ կհասկանային, որ իրենք պետք են։ Ահա, դա է պատճառը ճիշտ։ Այո։ Ես օրինակ լուրջ կարիք ունեմ այս կամ այն նկարչի վերլուծության եւ նրա այս կամ այն ստեղծագործության եւ դա ով կարողանալ պրոֆեսիոնալը։ Այո։ Որովհետև իմ աչքը ուրիշ է, պրոֆեսիոնալը կարող է դա վերլուծել եւ բացել այնպես, որ ես շատ բաներ ավելին հասկանամ, քան կարող էի հասկանալ։ Այնպես որ սա մի կարևոր մասնագիտություն է, որը կարծում եմ նույնպես ձեր միությունը պետք է ինչ-որ կերպ։ Այո, մենք ունենք արվեստաբանական սեկցիա ունենք, որտեղ քանի 40-ից ավել անդամ կա արվեստաբան։ Մեկ զավակ։ Ոչ, 3։ 3-ից 2-ն են տանը։ Բավականին երիտասարդ է, կեցեք։ Նա 3 զինվոր։ Այո։ Ամենափոքրիկը քնածը եւ շատ փոքրիկը։ Կարծես արդեն 2 ամսական։ Դավիթն է Սաֆարյան։ Եվ Միքայելը։ Ահա։ Շատ լավ։ Վերադառնանք այս անկյունին, հա։ Դոն Կիհոտ։ Դոն Կիհոտ, այո, սա ինչ հիշում եմ ինձ, այս քանդակները դրված են մեր մոտ։ Ցավոք սրտի չեմ հիշում հեղինակի անունը։ Սա ռումինացի քանդակագործ է, Գրեկո, այդ իր աշխատանքն է։ Սա իմ ընկերոջ Արեգ Վարդանյանի քանդակն է, ծննդյանը սորը նվիրեց, ինձ համար շատ թանգնվեր։ Սա ես եմ քանդակել։ Դու քանդակում էլ եք։ Փորձ արել եմ։ Փարիզում պետք է լիներ մեդալի մրցույթ եւ այս սրանով մասնակցեցի, չեմ հիշում որ թիվը, 2002 թվական։ Շատ լավ։ Անցնենք այն կողմ, հա։ Անցնենք։ Եվ ում նկարն է։ Սա թե սա։ Սա իմ նկարն է։ Ահա։ Կոչվում է 3 սերունդ։ Ձեր առաջին աշխատանքը որ տարիքում է եղել եւ արդյոք պահպանվել է թե ոչ։ Առաջի աշխատանք որպես տենց երեխայական նկարներ ունեմ շատ եւ պահպանված։ Արդեն կտավ վրա, այո, կա, պահպանված է արվեստանոցում։ Ահա։ Շատ, տենց խորը դրել եմ մեկ-մեկ հանում նա։ Մինչեւ այսօր քանի նկար է նկարվել։ Օ, չեմ հաշվել, բայց երևի մի 200-ից 300-ից ավել նկարում եմ։ Ահա, եւ վաճառվում են, կարծում եմ։ Այո։ Օրինակ ինչպես գտնել ձեր նկարը եւ որտեղ։ Կայքում, թե ինչ որտեղ ցուցադրված է։ Facebook-յան էջում կան աշխատանքներ, ինձ հետ արդեն կապվում են։ Լավ, այսպես ասեմ, հեռուստադիտողին ամենասիրելի հարցերից, երբ վաճառեցիք առաջին նկարը եւ որքանով։ Ինչ արեցիք առաջին աշխատավարձ։ Օ, առաջին նկարը վաճառվեց, դեռ նոր էի սկսում, հենց հորս ընկերներից մեկը սիմվոլիկ տենց բանով գնեց։ Եվ դուք այդ բանը հասկացաք, որ ահա, այսպես է կարելի։ Եվ չեմ կարող հիմա մտաբերել ինչի վրա, բայց կենցաղային պետք է բաների վրա ծախսած լինեմ։ Հասկանալի է։ Իսկ լավ է վաճառվում նկարները Հայաստան։ Այն ամենայնիվ։
չեմ կարող ասել շատ լավ, բայց դժվար է, եթե դու տարբերվող ես, եթե դու քո արվեստը խորն է, եթե չես նմանակում, թե նայելով կողքինին, թե ինչպես են արա վաճառվում, դու էլ ես ուզում նույնն անես, որ վաճառվես, ապա այո, դու նկատվում ես եւ վաճառքը կա։ Լավ, ով կամ ինչպես է որոշում նկարի գինը։ Գնորդը։ Միայն դե նկարիչը իր գինը ասում է, բայց գնորդն էլ իր կողմից։ Եթե դու գինը ասում ես, հետո գնորդը սկսում է իջեցնել, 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 նշանակում է դա այդքան էլ չի արժևորում քո գործը, ուղղակի ուզում է ունենալ այդ անունը։ Հասկանաս, ուրեմն կա նկար, որը չի վաճառվի երբեք ձեր կյանքում։ Երբեք կա մի նկար է, հիմա կարողանամ կինս այնտեղից նայում է։ Լիանային նկարել էի հղի իմ առաջնեկի ժամանակ, այդ նկարն է, որ չէի վաճառի, եւ այս մի նկարը ասեց արվեստանոցից անպայման տուն կբերես, սա չեմ թողի վաճառես, իր սիրած նկարը եւ վերել։ Այո, վերել եմ, կախել եմ ու վիրել եք ձեր կնոջը, մի խոսքով։ Պարզ է։ Սա իմ լավ ընկեր Պետո Պողոսյանի աշխատանքն է։ Ջրաներկե, շատ հետաքրքիր նկարիչ է։ Եվ կնոջս տնուդիմ վերեցնել է։ Շատ լավ։ Համաշխարհային, հա, Դավիթը ֆիքսեց ինչ-որ մի բան։ Սա իմ լավ ավակ ընկեր, բարեկամ Սամվել Մարությանի աշխատանքն է, ինձ է նկարել։ Մի քանի ամիս առաջ նկարիչների միությունում ունեցավ անհատական ցուցահանդես եւ շատ մոտ 100 աշխատանք ներկայացրեց, տարբեր մարդկանց նկարել էր պորտրեներ եւ ինչն էր հետաքրքիր, ցուցահանդեսի ավարտին բոլորին նվիրեց իրենց պորտրետները եւ ինձ էլ սա հասավ, որի համար շատ շնորհակալ եմ։ Բայց դեռ չի գտե ձեր տարը։ Այո, մտածում եմ որտեղ կախեմ։ Սա էլ է, չէ՞, բարդ խնդիր։ Այո, շատ բարդ խնդիր է։ Հատկապես նկարիչների համար։ Բացի այն, որ ոգեշնչվել եք ձեր շենքում ապրող նկարիչներից, իսկ համաշխարհային որ նկարիչներն են, որոնց շնորհիվ ձևավորվել եք եւ սիրելի են եւ էներգիա եք ստանում եւ ոչ միայն էներգիա։ Կա ժամանակի ուսանող տարիներին վերածնունդով էի տարված եւ հենց երկրորդ կուրսում, երբ գնացի Իտալիա, արդեն դա իմ համար մի հատ մեծ աշխարհ էր, ես ցնցված էի, լուսանկարներ էի արել, բերել էի կուրսում, բացել, խոսում էինք, որովհետև այն ժամանակ այսպեսի գնալը, բացի Իտալիա գնալը մեծ չէր խնդիրը, մենք մեր գրքերն էին շատերս եւ սպիտակ, այս բաները չկար տեխնիկան, որ կարողանաս նույնիսկ համակարգչով մտնես տվյալ գալերիան նայես կամ թանգարանը նայես, քննարկում էինք եւ շատ շատ սիրում էի, բայց հետո արդեն տարբեր հեղինակներ են հայտ գալիս, չեմ կարող մեկին առանձնացնել, շատ շատ են։ Բարձ։ Իսկ հայ, հայեր էլ կան, շատ կան։ Հա, սա արդեն նկարիչների միության դիվանագետ համարի պատասխանն է, որ երբևիցե ոչ մեկին չի առանձնացնի եւ վերաբերմունք չի ցուցաբերի տաղանդի չափի մասին, հա։ Այո։ Լավ, հարթ հանցան ընտրությունները։ Ընտրությունները չէ, շատ բուրն էին, շատ բուրն էին։ Մի քանի ժամ տևեց, ամբողջ մի պահկար, որ ցանկություն ունեիք հրաժարվել եւ ասել, չէ, այս բերի տակ մտնելը շատ բարդ է լինել։ Ոչ, չի եղել դեռ։ Լավ, եւ ինչը փոխվեց։ Մեկ տարին դեռ չի լրացեք, ասես։ Այո։ Առաջին 2-3 քայլը, որ արեցիք եւ փոփոխություն տեղի ունեցավ միության մեջ։ Միության անդամի հանդեպ ուշադրություն փոխվեց, այ ամենակարևոր բաներից մեկն է, որ միության անդամը իրեն ինչ որ չափով ոչ թե պաշտպանված, այլ ուշադրության կարիք ունի։ Անպայման չի դու ամբողջ իր նկարները վաճառես, իրեն գովազդես, ճիշտ է, դա շատ կարևոր բան է, բայց նկարչություն այդպեսի առաքելություն ունի նկարիչների նկարներ վաճառելու։ Ոչ, չունի, բայց կարող է խթանել այդ գործը ցուցահանդեսներով։ Ճիշտ է, մենք հասարակական կազմակերպություն ենք եւ շահույթ չենք հետապնդում, եւ
նույնիսկ եթե նկարիչը մեզ մոտ նկար է վաճառում, մենք ոչ մի գումար իրենից չենք էլ պահանջում։ Դա զուտ նկարիչ եւ գնորդ հարաբերություն է։ Բայց այսօր կարծես այդ հարցը բարձրացվել է հարկային դաշտում եւ որ վաճառքից պետք է որոշակի գումար։ Դրա համար ասում ենք նկարիչը եւ գնորդը, մենք կապ չունենք դրա հետ եւ չենք էլ շատ ուշ ենք իմանում, որ մեր մոտից վաճառք է տեղի ունեցել։ Որոցը կեր, բայց գանձվում է պետական մարմինների կողմից, հա։ Դեռ չեն կարողանում գանձել, որովհետեւ դա անվերահսկելի է։ Դեռ, բայց ես կարծում եմ շուտով արդեն դրա վրա որտեվ աշխատում են, որպեսզի նկարիչներն էլ, այո, նկարիչներն էլ հարկվեն, բայց միջև հարկվելը շատ աշխատանք կա, որովհետև այ ինչ է արվում նկարչի համար եւ ինչի այդ նոր դրա դիմաց գոնե նկարիչը հարկ մոծի, որովհետև ազատ նկարիչը ոչ մի առավելություն չունի, նույնիսկ սոցպաթետից չի օգտվում, որովհետև նա աշխատող չէ պետական կամ Թոշակի հարցը ինչպես է կարելի շատ դժվար է, շատ դժվար, որովհետև այն ժամանակ նկարիչների միության անդամ երբ դառնում էր խորհրդային շրջանում, դա ստաժ էր համարվում։ Չէ, բայց նաև անդամավճար կար, չէ։ Այո, արդյոք կա հիմա անդամավճար։ Այո, կա անդամավճար։ Որքան է, եթե կարծես։ Տարեկան 5000 դրամ։ Տարեկան։ Այո։ Մեզ համար էլ է ծիծաղելի, բայց նույնիսկ մարդիկ կան, որ չեն մուծում, տարիներ չեն մուծել։ Ահա։ Մենք բարի գտնվելով ճիշտ է ունենք կանոնադրության մեջ կետեր, որ կարող ենք հեռացնել, բայց չենք հեռացնում, ըմբռնումով ենք մոտիկանում։ Նաև ասեմ, որ մեր գալով հին պարտքերը զրոյացրեցինք մենք եւ այս տարվանից նորից նկարիչների պարտքերը, թե այո, անդամակցության այդ վճարների պարտքերը մենք զրոյացրեցինք եւ նոր հաշվարկ ենք։ Մինչեւ հաջորդ հարցին անդրադառնալը հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստատեսողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Եվ այսպես, քանի որ մենք խոհանոցում ենք, հետաքրքիր է, ինչ սնունդ, ինչ պիտի ուտեն նկարիչները, որ լավ նկարներ նկարեն, թե որը կապ չի առնչվում։ Համեղ եւ գեղեցիկ, իմ կարծիքով։ Ես ընդդարձ։ Իմ կարծիքով։ Բարդ է կերակրել ձեր ամուսնուն։ Չէ, այդքան էլ բարդ չէ, բայց պետք է անպայման նախաճաշի, որովհետեւ որովա ընթացքում չի հասցնում այնտեղ ճաշել աշխատանքի վայրում, մեր կրիմն է, դա, ասում գոնե ժամանակ հատկացրու ճաշի, որտեղ երեկո ասել սոված տուն է գալիս։ Լավագույն պանդոկները քաղաքի կենտրոնում են ձեր հարևանությամբ, այնպես որ այո, ցավոք սրտի այդ պանդոկները չի լինում շատ անգամ ժամանակ այցելելու, որովհետև աշխատանքը շատ է միությունում եւ միությունում լավ բուֆետ չկա։ Դեռ ոչ։ Մաչը, ինչպես օրինակ ազգային ժողովում են, ասում են ամենամաչելի եւ ամենահամեղ։ Այո, ես մի քանի անգամ եղել եմ, շատ համեղ է։ Շատ լավ, անցնենք առաջ, հա, կանգ երևի դեպի այս կողմ։ Ահա, ինչ ունենք այստեղ։ Ահա, բոլորային երկրները, որտեղ եղել եք, հա, երևի։ Կարող եմ ասել մի մասը, որովհետև երեխաները շատ են սիրում խաղալ սրանցով եւ կորցնում են։ Կորցնում, կոտրում են։ Բայց այո, այստեղ կան այն Եվ տեղերից բերված, օրինակ սա արևմտյան է, որտեղ որ լավագույն պայմաններն են նկարիչների համար ստեղծագործելու, ասում են թե Փարիզը, ճիշտ է։ Փարիզը, այո, Փարիզը կարող եմ ասել այն երկրներից է, որ փողոցով քայլելիս արդեն ստեղծագործում ես, եւ ես երբ այդտեղ էի կնոջս հետ նստում եմ ստեղծագործում էի, ունեմ մի քանի նկարներ, որ արել եմ հենց այնտեղ։ Պապերից եկած շատ գեղեցիկ սեղան։ Ոչ, սա ես եմ սարքել այս սեղանը։ Դուք ձեր ձեռքով։ Այո, ամբողջությամբ ես եմ։ Եվ պայտի հատվածը եւ այս հատվածը։ Այո, ամբողջը ես եմ սարքել, սրանք էլ այս սա ես նկարել եմ, կտրտել եմ։ Արդեն երևի 10 տարուց ավել է քայս։ Եթե նկարներ չկարողanak վաճառել, վստաբար կահույք կարող եք։ Այո։ Գնանք առաջ։ Գնացինք դեպի այս կողմ, հա, երևի։ Այո, կարող ենք պատիժ կամ դուրս գալ։ Ահա, եւ
Վերջերս մոդայիկ դարձած հեծանիվով տեղաշարժվելը, ձեր հեծանիվն է? Ոչ, տվորդուս հեծանիվն է, շատ է սիրում հեծանիվ քշել և նաև ֆուտբոլ խաղալ։ Իսկ ում ներկերն են, դուք տանը ստեղծագործում եք ընդհանրապես։ Տանը ես ստեղծագործում եմ միջև երեխաների ծնունդը, քանի որ ներկեր են և տարբեր հոտեր են, թեղուկները, բաները, որոնք վնասակար են ինչ-որ չափով երեխաներին, ես արդեն տեղափոխվեցի արվեստանոց, իսկ տղաս, մեծ տղաս, փոքր միջնեկ տղաս արդեն, տանը ստեղծագործում են ջրաներ, Եվ հայտնի է այն փաստը, որ ներկերի թունավոր լինելը շատ նկայիչների կուրացրել է։ Այո, շատ օրգանների է վնասում, բայց մենք արդեն սովորել ենք, նույնիսկ այդ ամբողջը չենք էլ զգում և հաճելի է։ Ձեր պատշգամբից էլ կարծես Փարիզյան փոքրիկ Մոնմարտի տեսարան է բացվում։ Կասեմ, ավելի շատ ամերիկյան ոճի է երևի։ Նոր է սարքում։ Ամերիկայում այսպիսի բարձր կսարքեն, դա կարող է։ Հայրը կսարքեն։ Եվ սա այն բակն է, որտեղ դուք մեծացել եք, որ… Այո, այս բակում մեծացել ենք խաղացել։ Այո, 7 քար ենք խաղացել, ֆուտբոլ ենք խաղացել, այն ժամանակ այս վերևի հատվածում դաշտ կար ֆուտբոլի, ստեղ խաղում էինք, այո, թթի ծառեր կային, որոնք կտրվեցին, այս ամբողջ, այստեղ ամբողջը եղել է քարեր, հին լուսանկարներ կան պահպանված, որտեղ այս ամբողջը չկա և մեր այ պահին քիչ առաջ որ նշեցի, պապերը ամբողջ իրենց ձեռքով այս բակը կառուցել են և այս ծառերը տնկել։ Փոքր հատված, այո, այգի մնացել է։ Այո, այս այգին էլ շնորհիվ մի քանի հոգու այս շենքից, որոնցից նաև իմ հայրն է, սեփական միջոցներով կանչում ենք մեքենա, ջրում ենք այս ամեն ինչը, որ չչորանա, քանի որ… Մեքենան է ջրում։ Այո, քանի մենք ենք կանչում, քանի որ ինչ-ինչ պատճառներով անհասկանալի, ռոկման ջուրը կտրել են և արդեն որերորդ թաղապետն է չի կարողանում լուծել այս հարցը, հուսով եմ այդ նորընտիր թաղապետ ունենք։ Դիմեք։ Դիմում եմ խնդրանքով, եթե հնարավոր է մեր բակի ռոկման ջուրը սարքեք։ Կևյան 24 հասցեի մասն է։ Այո։ Շատ լավ, նարդի եք խաղում, հա, ճատ։ Սա նարդին իմ պապի հոր տնից եկած նարդի է, ես չեմ խաղում, երկու խաղ կա, որ չեմ սիրում, դա նարդինն է և բլոտը, չգիտեմ, իմ սրտին մոտ չեն այդ երկու խաղերը։ Այսպես հա ներս անցնենք։ Այսպես հա, կարող ենք էլի գնալ սենյակ։ Եվ այսպես մենք վերադարձանք ճաշասենյակ, ու դեպ շատ օրիգինալ հետարքիր աթոռներ և սեղան է։ Շնորհակալ եմ։ Եվ ովքեր են հավաքվում ձեր տանը, ինչ առիթների, թե այդ մշակույթը այսպես պապերի հետ գնաց։ Ոչ, մենք պահպանում ենք և շատ հաճախ հավաքվում ենք ընկերներով, բարեկամներով և տարբեր երեկոներ ենք անցկացնում։ Պարզ է։ Անդրադառնանք այս նկարներին, սա կարծես շարք է։ Այո, սա 2010 թվականին եմ այս երկու նկարը նկարել Ֆլորենցիայում, սա Ուֆիցի թանգարանն է հայտնի և Սանտա Մարիա դել Ֆիորե տաճարը։ Մեջտեղի նկարը նկարել եմ Սլովենիայում, Սլովենիային մոտ, ավելի ճիշտ Պիրանո քաղաք կա, Ադրիատիկ ծովի ափին, շատ հետարքիր և գեղեցիկ տեղ է, որտեղ կանգնել, այս հենց ես դիրքից երբ կանգնում ես, աչից Վենետիկն է, ձախից Խորվաթիան է և այդտեղ այս նավահանգիստը, որ կար, պատկերեցի։ Սուրեն, կարևոր ցուցահանդեսներ, որոնք լուրջ նշանակություն ունեցան ձեր կյանքում։ Օ, ստեղի թե դրսի։ Ընդհանրապես։ Որն էր ամենա այսպես հաջողվածը և ամենակարևորը ձեր կյանքում, առանձնացրեք, որ երկրում։ Հենց հիմա մտաբերում եմ Վիեննայում… Ավստրիա։ Այո, Ավստրիայում, հենց Ալբերտինա Մյուզեում թանգարանը, այնտեղ կար Մոնեից Պիկասո ցուցահանդես, որը շշմելու ցուցահանդես էր, և նաև միաժամանակ ինքնաթիռում այդ ամսագրի մեջ կարդացի Կլիմտի ցուցահանդեսն էր, որ գնում, ասի տեսնես կկարողանանք նայենք Դիանայի հետ խոսում ենք, և գնում էինք Հունգարիա,
Եվ երբ Հունգարիայում ասեցին, մենք կարող ենք ձեզ տանել Վիեննա, առաջի բանը եղավ գնալ Կլիմտի ցուցահանդեսը նայել, հետո նոր գնացինք այդ ցուցահանդեսը։ Բացելու եք, հա՞։ Այո։ Ամբույրը։ Ինչ կատալոգներ են։ Սա տարբեր կատալոգներ են, տարբեր ցուցահանդեսների։ Սա Արամ Իսաբեկյանի կատալոգն է, որ օրեր առաջ փակվեց ցուցահանդեսը, անհատական իր ցուցահանդեսն էր, նկարիչների միությունում կազմակերպած, որի նվեր ստացար, որի համար շատ շնորհակալ եմ։ Եթե չեմ սխալվում, Արամ Իսաբեկյանը միշտ բարձրացնում է այն խնդիրը, որ ցուցասրահը վատ վիճակում է, ջուր է կաթում եւ այլն, հա՞։ Ջուր չի կաթում, ցուցասրահի վատ վիճակի մասին մենք էլ ենք միշտ բարձրաձայնել, հատակն է փայլող, հատակ սալիկներ են արած, որը որ լավ չի։ Նկարիչների միության մասին եք, չէ՞։ Ոչ, չէ։ Հա, Էդվարդ Իսաբեկյանի թագը, այո, շատ վատ վիճակում է, որովհետեւ վերանորոգման լուրջ կարիք ունի եւ այդ մարդը իրոք ուշադրության ոչ թե կարիքն ունի, այլ արժանի է ամենաբարձր ուշադրության, որովհետև այդ մարդու շնորհիվ շատ-շատ մեր գեղանկարիչներ փորձում է լուծում գտնել եւ դիմում է որոշակի մարդիկ։ Դեռ չեն դիմել, բայց շուտով կդիմենք, մենք էլ կմիանանք այդ նախաձեռնությանը, որպեսզի վերջի վերջո վերանորոգվի, այո։ Եվ նկարներին հատուկ խնամք է, չէ՞, եթե պայմանները, որոնցում որ պահում են։ Օթի խոնավություն, ջերմաստիճան, այդ ամեն ինչը կարևոր է։ Սա այդ մեր կազմակերպած պլեների կատալոգն է, որը իրականացրեցինք Հայաստանի կրթության գիտության մշակույթի գործերի նախարարության աջակցությամբ, որի համար շատ շնորհակալ ենք, եւ հասցրեցինք ցուցահանդեսին արդեն տպագրել կատալոգը, ստեղ հենց մեր հյուրերի կողմից նաև արված աշխատանքներն են, կուզեմ ցույց տամ մեր շորժան, մեր սիրելի վայրը, իրենք էլ շատ հետաքրքիր կարողացան զգալ եւ պատկերել այն։ Գնացինք Սևան թերակղզի նկարեցին, հետո Դիլիջանում այս աշխատանքներն են։ Կանք այս կողմ, հա՞։ Կանք այս շարքին անդրադառնանք։ Կանք։ Սա հետարքիր նկարներ են, ինչ առումով պապիս են նվիրել Գարզուն եւ Ժանսեմը, հենց այստեղ էլ գրած է մեր սիրելի նկարիչ Սուրեն Սաֆարյանին։ Չեմ կարող կարդալ, ինձ զգացումներով, երևի ջերմագին զգացումներով Գարզու 77 թվականին է նվիրել, այս մեկը պապիս է նվիրել, այն մեկը տատիս, իսկ սա Ժանսեմի աշխատանքն է, էլի իր ստորագրությամբ։ Պաստորին, վաճառելով այս երեք նկարը, կարելի է այս շենքում ևս մեկ բնական գտնել։ Ցավոք սրտի ես չեմ հասկանում, ինչի է։ Չէ, այդպես չէ։ Այդպես չէ, ինչ առումով, որ այս հեղինակները իմ կարծիքով շատ ցածր են գնահատվում։ Ես այլ կարծիք ունեի։ Դե, չեմ հասկանում, սխալվել եմ։ Այս աշխատանքը ստացել եմ նվեր նկարիչ Արարատ Սարգսյանից, շատ հետաքրքիր է, ինչ առումով, որ թղթից սկսած նա ինքն է սարքում, եւ շատ շնորհակալ եմ, որ նկարիչների միության նախագահ Սուրեն Սաֆարը սիրում է նաեւ էլեկտրոնային խաղեր խաղալ։ Ավելի շատ որդիս է սիրում, բայց առաջի այդ ժամանակը, երբ նոր էինք ձեռք բերել, ես էլ էի տարվել մի պահ, հետո հասկացա, որ ժամանակը շատ կհատկացնեմ եւ հետ կանգնեցի։ Սիրելի գույն ունեք։ Այո, նկարներից մեջ սևը գերակշռում է, այո։ Սևը բոլոր գույների համադրությունն է, չէ՞, ասում։ Թե կապված է չորնի քվադրատ նկարը Մալևիչի հետ կապված։ Չէ, Մալևիչի հետ կապված չի, ուղղակի սևը իր մեջ շատ գույներ է պարունակում, ինչպես նշեցիք, եւ խորը գույն է ինձ համար։ Գնանք առաջ, դուք սենյակներ ունեք, երևի այսօր կամ այս գնա, այս դուրը տանում է հորս ննջած սենյակը, ինքը այսօր հիմա տանը չի, խնդրեմ չբացենք այս դուրը, ինչպես կցանկանաք։ Գանք դեպի ուրեմն երեխաների ննջասենյակ։ Ահա։
Այս հատվածը դեր այս պատը հետո են կարել այդ ստվարաթղթը, հա, ինչպես է գիպսակարդոնը կոչվում։ Իսել ենք, որովհետև արդեն եկել էր ժամանակը, որպեսի երեխան առանձնանա։ Այս հատվածում իմ պապը ստեղծագործել է։ Սա եղել իր արվեստանոցը։ Պարզես երեխաները նկարել սիրում են, հա՞։ Այո, նկարել սիրում են, սա որդուս աշխատանքն է, դեռ անում է դպրոցում։ Իսկ համապատասխան մասնագիտական դպրոց գնում է, թե ոչ։ Դեռ ոչ։ Ես հետևյալ ինֆորմացիան հայտնեմ ձեզ։ Դանելյան Art Studio-ն ընդունելություն է հայտարարում բոլոր նրանց համար, ովքեր ցանկություն ունեն մասնակցելու նկարչական դասընթացներին, կան խմբեր և մեծահասակների համար, և երեխաների համար։ Մինչև 14 տարեկան պատանիները կարող են այցելել տեքստիլ նկարչության դասընթացներին, իհարկե դա գիտեք ինչ է, ակուստիկ վրա նկարչություն։ Տեղին է նշել հասցեն, Դանելյան արվեստի կենտրոնը գտնվում է Հերացի 18 հասցեում, գրանցվելու համար պետք է զանգարել 570450 հեռախոսամարով կամ Facebook-ում գտնել կամ Instagram-ում։ Կարծում եմ ճանաչում եք Արամ Դանելյանին։ Այո, շատ լավ ճանաչում եմ, լավ գիտեմ դպրոցի մասին։ Այդտեղ նույնիսկ նորաձևության դասընթացներ կան, խոսքով շատ լայն դպրոց է։ Ասել որ նոր է վերանորոգվել, շատ գեղեցիկ ստուդիա է ստացվել և կարևորը շատ լավ բարձրակարգ մասնագետներ են դասավանդում այնտեղ։ Շատ լավ, շարունակենք։ Շարունակենք։ Ինչպիսի դասիրակություն են ստանում ձեր զավակները, քանի որ նրանց սենյակում ենք։ Ինչպիսի դասիրակություն։ Ազատ են։ Այո, ազատ են։ Ազատ են իրենց ընտրության մեջ, մասնագիտություն ընտրելու, գրքեր կարդալու, խաղեր խաղալու, բայց ճիշտ է, այդ ամեն ինչը ուղղորդվում է մեր կողմից, քանի որ համակարգչային դարում ենք ապրում։ Այո, հենց դրա մասին ցանկություն ունեի խոսելու, ինչպես է կարողանում սահմանափակել այդ, հա, այդ չարիքը, կարելի ասել, որովհետև դառնում է չարիք, երբ որ երեխան առավոտից երիկու համակարգչի մեջ է և կենթանի շփում չի ունենում։ Եթե մի քիչ անուշադրության մատնես երեխայիդ, պարզ է պետք է հետաքրքրությունը գտնի համակարգիչների մեջ, որովհետև տանն է լինելու, մի բանով պետք է զբաղվի։ Իսկ մենք փորձում ենք ավելի շատ ժամանակ հատկացնել երեխաներին և այ փոքր տարիքից իրենց հետ իջնում ենք բակ, մենք բակում կանգնում ենք, իրենք որ խաղան, հետագայում արդեն սիրահարվում են բակին, ոնց որ մենք ենք սիրահարված եղել տարիներ։ Սա ավակ որդուս Արմենի ձեռքբերումներն են, այդտեղ իր լողի մեդալներն են, ֆուտբոլ խաղալու և նաև կարատեի, ժամանակին կարատեի էր հաճախում, լավ հաջողություններ ուներ։ Շատ լավ է։ Քանի որ պատաններից, երիտասարդներից ենք խոսում, այս պահին ինձ հետաքրքիր է, ես ավարտեցի ակադեմիան և ստեղծագործելու վայր չունեմ, արվեստանոց չունեմ, դե տանը բարձություններ կան։ Ինչով է նպաստում նկարիչների միությունը այդ հարցում, եվ արդյոք կարողանում է, թե ոչ։ Շատ ցավոտ թեմա արծացեցիք, որովհետև այժմ չկա այդ այն ժամանակվա, այսքան խորհրդային շրջան, տրամադրում էին, այո, նկարիչները և դառնում էին միության անդամ, ստանում էին արվեստանոցներ։ Ցավոք, խորհրդային միության փլուզումից հետո այդ արվեստանոցները նախարարքավիճակ փոխվեց, երկրորդը հետս-հետը սկսեցին արվեստանոցները փոխվել բնակարանները, որտեղ շատ բարձր է վճարները, մենք հարկվում ենք ինչպես կազինո, բան այդ ձև հաստատություններ և շատ… Ինչու, որովհետև օրենքն է այդպես, արվեստանոց բառը դուրս եկավ և հիմա արհեստանոց է կոչվում։ Ահա, այստեղ լուրջ խնդիր է։ Շատ լուրջ խնդիր է, դրա վրա աշխատում ենք, նաև ազգային ժողով դիմել ենք, քաղաքապետարան դիմում ենք, ամեն տարի դիմել ենք, որպեսզի այդ հարկերից ազատեն, հուսով ենք այս տարի էլ դիմել ենք և կազատեն։ Դերևի ժամանակին նախորդ իշխանությունը համարել է նույն մեր կապարի ակումբը արվեստանոց կամ արվեստանոց։ Չեմ կարողացել ինչ է համարել, բայց փորձեցուց է տալիս և տեսնում ենք, որ շատ վատ է այդ անդրադառնում նկարչի համար, որովհետև երիտասարդը ավարտելով, այո, շատ մեծ դժվարությունների է բախվում և
պետք է այստեղ արդեն պետական աջակցություն եւ կուզեմ նշել, որ հենց Սանկտ Պետերբուրգում 1000-ից ավելի արվեստանոց կա, որը պատկանում է նկարիչների միությանը եւ դրանք հետապոխով սերունդ փոխվում են։ Այո, հանձնվում են նկարիչները։ Այնտեղ եւս սենյակ կա, փոքր կարծես։ Սա արդեն մեր ննջասենյակն է։ Այստեղ տեղափոխություններ արեցին երեխայի ծնվելու հապակցությամբ եւ բարձ է։ Սա Արմենն է, նկարել եմ իրեն։ Հերթով պետք է նկարեմ, հիմա հերթը Միքայելին է հասել։ Ձեր կինը։ Կինս է, հղի Միքայելով։ Սա հորեղբորս նկարներից է, մեծ շարք ունի, Դավիթ Սաֆարյան կինոռեժիսոր, բայց նկարչությամբ է զբաղվում։ Արևի շարք ունի, արած, այս մեկը նվիրել եմ ես։ Շատ լավ, կա մի բան, որ կցանկանայիք ասել, թե սահմանափակվենք այսքանով, քանի որ մեր եթերային ժամը կարծես թե սպառվում է։ Ես գիտեմ, որ եթերային ժամը շատ թանկ է եւ կարող ենք ավարտել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, շատ հետարխիր է, շատ հետարխիր խնդիրներ բարձրացնեցինք։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում 10 աստված լուծում կստանան նկարիչների միության բոլոր խնդիրները։ 10 աստված։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Ցտեսուն օրվա լավ շնորհակալություն։ Ձեզ նույնպես հաջողություն։ Դե ի՞նչ, հուսանք Սուրեն Սաֆարյանը իր այս նոր ստանձնած պաշտոնով կարողանա դեպի լավը փոխել բոլոր կարիչների կեցությունը եւ իհարկե շատ հարցեր կան, որ նկարիչների միության աջակցության կարիք ունեն իհարկե։ Մենք հասկացանք, որ օրենքում փոփոխություններ է պետք կատարել եւ երիտասարդ սկսնակ նկարիչներին պետք է աջակցել եւ օգնել։ Գոնե ժամանակավոր արվեստանոցներով։ Այո։ Դե հաջողություններ ենք մաղթում նկարիչների միությանը, հանձինս նրա նախագահի։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Դավիթ Վարդանյանն էր Սուրեն Շահվերդյանի հետ մեկտեղ։ Մնացեք խաղացեք։